Հայաստանի պաշտպանության նախարարությունն այսօր կրկին հերքել է Բաքվից հնչող պնդումները, որոնց համաձայն հայկական կողմը Լաչինի միջանցքը շրջանցող գրունտային ճանապարհով ռազմական նշանակության բեռներ է տեղափոխում Լեռնային Ղարաբաղ։ Ադրբեջանի պաշտպանության նախարարության մարտի 11-ին տարածած հաղորդագրությունն այն մասին, թե իբր ադրբեջանական տեսադիտարկման համակարգերն արձանագրել են Ռուսաստանի Դաշնության խաղապահների ուղեկցությամբ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ռազմական տեխնիկայի Շարասյան երթը Ստեփանակերտ-Ղայբալիշեն-Լիսագոր ճանապարհով չի համապատասխանում իրականությանը, պնդում է Հայաստանի պաշտպանական գերատեսչությունը։ Հայկական կողմն այս հայտարարությամբ ստիպված եղավ հանդես գալ այն բանից հետո, երբ այսօր կեսօրին տարածվեց Ադրբեջանի ռազմական գերատեսչության հաղորդագրությունը, համաձայն որի ռազմական բեռների և անձնակազմի տեղափոխումը դեպի Ղարաբաղ շարունակվում է։ Դրան զուգահեռ ադրբեջանական կողմը մեկ րոպեանոց մի տեսանյութ է հրապարակել, որում հստակ երևում է կամազ մագնիշի մեկ բեռնատար և ռուսաստանյան խաղապահ զորախմբի մեկ զրահամեքենա։ Հայտարում ենք, որ ռազմական բեռների տեղափոխումը Հայաստանից Ադրբեջանի Ղարաբաղյան տնտեսական գոտի պետք է անհապաղ կերպով դադարեցվի, իսկ հայկական անօրինական զինված կազմավորումները պետք է ամենասեղմ ժամկետներում զինաթափվեն և դուրս բերվեն Ադրբեջանի տարածքից, հայտարարել է այդ երկրի ռազմական գերատեսչությունը, քննադատելով նաև Ղարաբաղում տեղակայված ռուսաստանցի զինվորականներին։ Ադրբեջանի տարածքում ժամանակավորապես տեղակայված ռուսաստանյան խաղապահ զորախմբի հրամանատարությունը պետք է գիտակցի իր պատասխանատվությունն այս հարցում և կատարի իր վերադրված պարտականությունները, պնդել է Ադրբեջանի ռազմական գերատեսչությունը, մեկ անգամ ևս հայտարարելով, թե պարբերաբար տեղի ունեցող նման անօրինական գործողությունները հայ-ադրբեջանական սահմանին, Լաչինի միջանցքի վերջնամասում սահմանապահ հանցագրային հսկիչ անցակետի ստեղծում են պահանջում։ Այս հայտարարության հրապարակմանը զուգահեռ այսօր Բաքվում զինված ուժերի հրամանատարության հետ խորհրդակցություն է անցկացրել պաշտպանության նախարար Զաքիր Հասանովը։ Խորհրդակցությանը մասնակցել են պաշտպանության բոլոր փոխնախարարները, զորատեսակների և կորպուսների հրամանատարները։ Ադրբեջանի ինքնիշխան տարածքներում գործող հայկական անօրինական ուժերի համար նախատեսված ռազմական բեռների բազմիցս արձանագրված տեղափոխումներն, ինչպես նաև անձնակազմի ռոտացիան անթույլատրելի են, դիմելով ենթականերին հայտարարել է Հասանովը, հատուկ ընդգծելով, որ հակառակորդի, այդ թվում հայկական անօրինական զինված կազմավորումների մշտադիտարկումը պետք է շարունակվի։ Ադրբեջանի բանակը պետք է կանխարգելի չքայլեր ձեռնարկի տարածաշրջանում իրադրությունն արհեստականորեն սրել փորձող Հայաստանից եկող հնարավոր սպառնալիքների դեմ, իսկ անհրաժեշտության դեպքում նաև դիմի համարժեք պատասխան քայլերի, հավելել է նախարարը։ Արդյոք ադրբեջանական կողմի այս հայտարարությունները Բաքվի կողմից նոր նախահարցակ գործողությունների նախապատրաստման նախանշաններ չեն, հատկապես եթե հաշվի առնենք այն հանգամանքը, որ Լեռնային Ղարաբաղի նախագահ Արայիկ Հարությունյանն այս շրափատ խոստովանել էր, որ Ստեփանակերտին վերջնագիր է ներկայացվել սկսել այսպես կոչված վերաինտեգրման գործընթացն Ադրբեջանի հետ կամ պատրաստ լինել հակառակ կողմի կոշտ գործողություններին։ Կամ ընդունում եք ինտեգրացիոն քաղաքականությունը, կամ որևէ լուծում չի լինելու։ Իրադարձությունների զարգացման նման սցենարը Ստեփանակերտում չեն բացառում, գրեթե անհավանական համարելով սակայն լայնածավալ պատերազմի բռնկումը։ Այս մասին նախորդին մեր ռադիոկայանի հետ զրույցում ասել է Արցախի խորհրդարանի իշխող մեծամասնության ներկայացուցիչ պատգամավոր Արամայ Սահաբեկյանը։ Սադրանքները չեք կարող ասել ինչ ուղղությամբ ներելու, ոնց են լինելու, չեմ կարծում, թե լայնամասշտաբ պատերազմ կլինի, բայց որ սադրանքների պետք է պատրաստ լինել միանշանակ այդպես է։ Լայնամասշտաբ պատերազմի հավանականություն այնքան վաղ է քիչ, որքան ռուս խաղապահներն այստեղ։ Ադրբեջանից հնչող նոր սպառնալիքների ֆոնին Բաքուն 3-3-ով կրկին դադարեցրեց Լեռնային Ղարաբաղի գազամատակարարումը, այն նույն ժամերին, երբ հայտնի դարձավ դրա մասին, Բաքվից տեղեկություններ ստացվեցին, որոնց համաձայն Հարավային Կովկասի հարցերով Միացյալ Նահանգների պետքարտուղարի ավագ խորհրդական Լուիզ Բոնոն ուրբաթ 3-ով անսպասելիորեն վերադարձել է Ադրբեջանի մայրաքաղաք։ Բոնոն Բաքվում էր մարտի 6-ին, որից հետո մեկնել էր Երևան։ Բաքու վերադառնալուց հետո 3-3-ով նա հանդիպել է Ադրբեջանի արտգործնախարարի հետ։ Ադրբեջանական արտաքին քաղաքական գերատեսչության փոխանցմամբ այդ հանդիպման ընթացքում կողմերը մեջբերում քննարկել են Հայաստանի ու Ադրբեջանի միջև խաղաղության համաձայնագրի ուղղությամբ բանակցային գործընթացը, երկու երկրների ղեկավարների Մյունխենյան հանդիպման ժամանակ ծագած հարցերը, դեպի Նախիջևան անխափան երթևեկության ապահովումն ու հայ-ադրբեջանական սահմանի դելիմիտացիայի հեռանկարները։